Բարի երեկո, հարգելի հետևորդներ, եթերում է IBC լուրերի ժամը 21-ի թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ և այժմ կներկայացնեմ օրվա կարևոր զարգացումները Հայաստանից և աշխարհից։ Կարևորը նախ համառոտ։ Կանոնավորված Սամվել Կարապետյանին պատկանող Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը կզրկվի լիցենզիայից, որն է որոշման հիմքը։ Նիկոլ Փաշինյանը խոստանում է Ղարաբաղյան հակամարտության բոլոր փաստաթղթերը հրապարակել մինչև տարեվերջ, ինչ փակագծեր են բացում նախագահները։ Ինչու է կրկին ակտիվացել անկլավների թեման պաշտոնական Բաքուն, արդյոք պահանջներ է ներկայացնում։ Էջմիածնի ընտրությունից 6 օր առաջ ինչ խնդիրներ են վերհանել բնակիչները։ Նիկոլ Փաշինյանը վերջին շրջանում Facebook-ի անգրարմամբ գրեթե անդրադառնում է երկրում շրջանառվող ամեն թեմայի։ Սակայն այդ թեմաների շարքում երկար ժամանակ բացակայում էր սահմանազատման հարցը։ Օրերս վարչապետը անդրադառնալով այդ թեմային հայտարարել է, որ սահմանազատման արդյունքում Հայաստանին պետք է վերադարձվեն Արցվաշենը և մյուս օկուպացված տարածքները։ Սակայն այդ խոստումը միաժամանակ նոր հարց է առաջացնում։ Իսկ Նիկոլ Փաշինյանի խոստումը նշանակում է արդյոք, որ Ադրբեջանին պիտի հանձնվեն Տիգրանաշենը, Վերին Ասկիպարան, Սոֆուրլուն և Բարխուդարլուն։ Ըստ Ազատություն ռադիոկայանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Հասմիկ Հակոբյանն արդեն հստակ ազդակ է տվել, նշելով, որ եթե փաստաթղթերով պարզվի, որ որոշ տարածքներ Հայաստանին չեն պատկանում, ապա Հայաստանը պատրաստ է դուրս գալ այնտեղից։ Միաժամանակ նա ընդգծել է, որ Հայաստանը պահանջելու է իր այն բոլոր տարածքները, որոնք համարվում են երկրի սուվերեն տարածք։ Այսինքն, իշխանության մակարդակով արդեն հնչում է պատրաստակամություն դուրս գալ այն տարածքներից, որոնք փաստաթղթերով կհամարվեն Ադրբեջանի սեփականություն։ Եվ սա այն դեպքում, երբ ընդամենը ամիսներ առաջ վարչապետը ինքը հայտարարել էր, որ Հայաստանում դե յուրե ադրբեջանական անկլավներ չկան։ Մինչ Փաշինյանը խոսում է անկլավների մասին, վերջին օրերին նոր թափ են ստանում պատերազմից հետո չդադարող մեղադրանքները բանակցային գործընթացի շուրջ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մինչև տարվա վերջ կհրապարակի բոլոր բանակցային փաստաթղթերը, մեղադրելով նախկին նախագահներին, թե Ղարաբաղի հարցը օգտագործել են Հայաստանի պետականությունը խեղդելու համար։ Իսկ նախկին նախագահներ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը հակադարձելով պնդում են, որ պատերազմը հենց գործող իշխանության քաղաքականության հետևանքն է։ Այդպիսով Լեռնային Ղարաբաղի հարցը նորից դարձել է ներքաղաքական պայքարի առանցք։ Հայաստանի ներկա ու նախկին ղեկավարների հեռավար բանավեճին հետևել է Սեդա Մակարյանը։ Որն էր պարտության պատճառը և ով է կորցրել հաղթանակը։ Նոյեմբերի 9-ի 5-րդ տարելիցի նախաշեմին Արցախի հարցը դարձյալ վերածվեց քաղաքական բանավեճի։ Հայաստանի երկրորդ և երրորդ նախագահները ներկա իշխանությանն են մեղադրում Արցախի կորստի, պատերազմում պարտության և երկրի ներկավիճակի համար։ 2020-ի պատերազմի, դրա պատճառների ու պարտության մասին առաջինը խոսեց Սերժ Սարգսյանը։ Մենք խոսում էինք այն մասին, որ կա նոր փաստաթուղթ, իսկ իրենք ասում էին չկա։ Չկա, բայց արտգործնախարարը գնում էր հանդիպումների։ Չկա, բայց մենք տեղեկություններ էինք ստանում, որ կա այդպիսի փաստաթուղթ։ Ես օրինակ Արցախի հանրապետության ղեկավարությանը ասել եմ, որ կա այդպիսի փաստաթուղթ եւ խնդրում եմ գնացեք այդ կառավարիչի մոտ եւ ասեք թող ձեզ ցույց տան այդ փաստաթուղթը։ Երրորդ նախագահը նշել է պատերազմի պատճառներից մի քանիսը, շեշտելով, որ դրանցից գլխավորը բանակցային գործընթացից հրաժարվելն էր։ Երրորդ հանգամանքը կայանում էր նրանում, որ ադրբեջանական եւ թուրքական հետախուզությունները շատ լավ տիրապետում էին մեր բանակում տիրող իրավիճակին եւ տեսնում էին, որ մեր բանակի մարտունակությունը բավականին ընկել էր։
Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն էլ հաջորդ օրն անդրադարձավ պատերազմի պատճառներին ու կորուստներին։ Նա կտրականապես հերքեց, թե երբևէ բանակցել է Մեղրին կամ Արցախը հանձնելու մասին։ Ըստ նրա, իր բանակցած տարբերակը թույլ էր տալիս պահպանել Արցախը Մեղրին առանց կորցնելու, եւ այդ բանակցային տարբերակից հրաժարվել է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը հետևողականորեն հրաժարվում էր այդ կետի կատարումից։ Ոչ հիշեք։ Հետևողականորեն հրաժարվում էր այդ կետի կատարումից եւ այդ հրաժարվելը բերեց նրան, որ Լաչինի միջանցքը փակվեց եւ ավարտվեց ամեն ինչը Արցախի կորուստով։ Երկրորդ նախագահն ասում է, պատերազմի անխուսափելիությունը կանխազգում էր պատերազմից դեռ 1 տարի առաջ, նկատելով Փաշինյանի վարած քաղաքականությունը։ Ամեն ինչ արվում է պատերազմ հրահրելու համար։ Նայեք, երևի ձեր հարցի մի քիչ այլ ձևակերպումը հետևյալը կլներ, ինչու սկսեց պատերազմը։ Չէ, երևի սա է։ Չոր մնացորդում։ Առաջի հերթին դա բանակցային գործընթացի ձախողումն էր։ Պատերազմի անխուսափելիությունը զգացել է նաև Սերժ Սարգսյանը, երբ ակներև էին զինված ուժերում առաջացող խնդիրները։ 18-ի արդեն երկրորդ կեսին տեսնում էի, 19-ին տեսնում էի, 20-ին համոզվում էի եւ արդեն 20 թվականի օգոստոսին ես հայտարարեցի մեծասուլիսի ժամանակ, որ ռազմական գործողությունները շատ են մոտեցել։ Երկու նախագահներն էլ պատերազմի պատճառների մասին համակարծիք են, բանակցություններից հրաժարում, անպատասխանատու հայտարարություններ։ Միաժամանակ նրանք մերժում են Փաշինյանի պնդումները, թե իրենք են պատասխանատու կորուստների համար։ Ի պատասխան Նիկոլ Փաշինյանը գրառում է արել պնդելով, թե այս հարցազրույցները եւս մեկ անգամ ապացուցում են երկրորդ եւ երրորդ նախագահները Ղարաբաղի հարցը օգտագործել են որպես Հայաստանի վզին գցած թոկ։ ՔՌԻ եւ ՍՍ-ի վերջին օրերի հայտարարությունները վերահաստատում են այն, որ Ղարաբաղի հարցը հայտնի ուժերի ձեռքին եղել է թոք Հայաստանի Հանրապետությունը մոտակա ծառից կապելու համար։ Ժողովուրդների իրավունքները, պատմական արդարությունը եւ նման եզրույթները եղել են ընդամենը հիմնական նպատակը ծխածածկելու համար։ Փաշինյանը նաեւ հայտնել է, որ մինչեւ տարեվերջ հրապարակելու է նախագահների բանակցած փաստաթղթերը ու ընդգծել, որ Արցախի հայությունը պետք է, ինչպես ինքն է ասում, տնավորվի Հայաստանում։ Երկրորդ եւ երրորդ նախագահները սակայն վստահեցրել են, որ պատերազմի օրերին փորձել են աջակցել Արցախի իշխանությանը, սակայն ըստ Քոչարյանի այդ օգնությունից հրաժարվել է այն ժամանակվա նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ամեն օր Արկադի Ղուկասյանի եւ Բակո Սահակյանի միջոցով փորձում էի հորդորել Արայիկ Հարությունյանին, որ անեն ամեն ինչ պատերազմը կանգնեցնելու համար։ Ակնհայտ էր, որ մենք պարտվում ենք։ Ինքը հակված չէր, թե ինչն էր։ Չէր կարողանում կապի դուրս գալ։ Չէ, կապը իրենց մոտ օրը մի քանի անգամ էր, նույնիսկ ես առաջարկեցի այն ժամանակ հանդիպենք նախկին նախագահներով եւ ներկա նախագահով, թեկուզ Արայիկ Հարությունյանի նկատմամբ ին վերաբերմունքս հայտնի է։ Ինչ պետք է հայտնվեր այնտեղ նախագահի պաշտոնում։ Բայց այնուամենայնիվ ես ինքս գնացի, ես ինքս դա առաջարկեցի եւ ես ունեի կոնկրետ պլան։ Թե Քոչարյանը, թե Սարգսյանը հայտարարում են, որ խաղաղության կողմնակից են, սակայն տարբեր պատկերացումներ ունեն դրան հասնելու ճանապարհի մասին։ Նրանք չեն հավատում այն խաղաղությանը, որի մասին խոսում է Փաշինյանը։ Այդ առաջի հերթին պետք է զբաղվել լուրջ բանակով։ Պետք է ամրացնել Հայաստանի անվտանգությունը եւ ոչ թե նրա համար, որ պատերազմենք, հենց նրա համար, որ չպատերազմենք։ Այսպիսով Արցախի հարցը շարունակում է մնալ քաղաքական վեճերի առանցքում, երկրորդ եւ երրորդ նախագահների պնդումները գրեթե նույնն են, իսկ Փաշինյանը շարունակում է պնդել, նախկիններն են մեղավոր։ Սեդամակարյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Մինչ շարունակում են փնտրել պարտության մեղավորներին, ներքին էներգետիկ ոլորտում նույնպես առանցքային գործընթացներ են ընթանում։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը պատրաստվում է դադարեցնել միլիարդատեր Սամվել Կարապետյանին պատկանող Հայաստանի էլեկտրական ցանցերի էլեկտրաէներգիայի բաշխման լիցենզիան։ Որոշումը կկայացվի 3 օրից, բայց նախագիծը արդեն հրապարակվել է։ Հիմքերից մեկը ըստ հանձնաժողովի հեծի հավաքագրումներն ու հավելագրումներն են։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից էներգետիկայի մասին օրենքում հուլիսին կատարած փոփոխությունները ենթադրում են, որ հեծը պետք է ճանաչվի հանրային գերակաշահ, գնահատվի ընկերության արժեքը, ապա փոխհատուցում տրամադրվի ընկերության ներկա սեփականատիրոջը։
ՀԾԿ-ի որոշման նախագիծը նաև սահմանում է, որ հեծի կառավարիչը շարունակելու է մնալ ՔՊԱ-կան Ռոմանոս Պետրոսյանը։ Տեղափոխվենք վաղաշաբաթ, որտեղ նախընտրական ակտիվ քարոզարշավ է ընթանում։ Յուրաքանչյուր թեկնածու իր ծրագիրն է ներկայացնում, իսկ քաղաքացիները լիահույս են, որ ի վերջո որևէ մեկը իսկապես կլուծի քաղաքի խնդիրները։ Իսկ ինչ խնդիրներ կան վաղաշաբաթում քաղաքում, հարցախույզ է արել իմ գործընկեր Սեդա Մակարյանը։ Համայնքն ինչ խնդիրներ ունի, որոնք օրհասական են եւ պետք է շատ արագ լուծել։ Խնդիրների մասին շատ են խնդիրները, որ մեկը, նայ Սա կենտրոնական փողոց է, էլ սրանից են կողմից է լինում, ու հիմա չեմ կարող տենց թվարկել, բայց շատ են, մասսայական միջոցառումները շատ քիչ է, ասենք, որոնք կարող են երիտասարդությանը ընդգրկել, ավելի աշխույժ, ավելի հետաքրքիր դարձնել քաղաքի կյանքը առօրյան, կամ եթե ինչ էլ որ արվում է, այդ այն մակարդակի չի, երևի 60 տարի առաջվա ինչ-որ մակարդակ է պահպանվում, երբեմն խնդիրը բարձրացնում ես, ասում ես ծրագրում ունենք դա, Հələ մտեք շենքերը, մենք սպասարկման վարձ ենք տալիս, անի ավերակ, էլ չեմ ասում էլեկտրական լարերը սարդոստային, շատ կարևոր է առաջիկա ընտրություններից, թե ով կանցնի և ինչպես տրամադրված կլինեն ղեկավարելու։ Առաջերտին հարձակվող շները, որ շատ են, այսինքն ոչ միայն մարդկանց վրա են հարձակում, այլ մեքենաների վրա են գալի մտնում ավտոյի տակ, փողոցում շատ են։ Ասֆալտներ, այս ասենք երևացող փողոցները որ կա, դա ոնց որ ասած ցույց տալու համար ասֆալտել են, բայց այն խորքի փողոցները ոչ մի ասֆալտա չկա։ Դուք բոլորդ էլ կարող գնաք, նայեք։ Թող այս ընտրություններից առաջ այդ ամեն ինչը չարվի, այս սա արվում ընտրությունների համար, թող արվի նախքան այդ, դրանից հետո, որ հիմա պիտի ընտրվի, ով ուզում ընտրվի, այնպես մարդ ընտրվի, որ ասենք նայի քաղաքին, մեր սուրբ քաղաքին, մեր էջմիածնին, որ ոչ թե ինչ որ ընտրվելու համար այդ ամեն գործողությունները արվեն, այլ արվեն սրտանց։ Մեծ խնդիրը չունենք խմելու ջուր, չունենք գազ, որ գազը տան դիմացով անցնում է, դիմում ենք, մեզ ասում են հարևանի հետ լեզու գտի, հարևանի հետ քաշի։ Անկեղծ ասած չգիտեմ, նկուղների խնդիրը, ջրեր լցված է նկուղներում, շենքերի նկուղներում։ Ինչ կուզեք փոխվի քաղաքում։ Մաքրությունը ավելի շատ լինի, ինչ ասեմ, բայրկից տանք, ինչ ասեմ։ Կամերձել Ինչ ասեմ, ամեն ինչն է խնդիր է, ամեն ինչը, մենակ վաղարշապատի մասին չի խոսքը։ Այնպեսի հարց տվեցիք, որ մի անգամից պատասխանել չեմ կարողանում, խնդիրները այնքան շատ են, որ լուծվողն են։ Այո, շներն են, ասֆալտն է, բարեկարգումն է, փողոցների, բակերի, նաև, որ լինեն նստարաններ, հանգստյան գոտի լինեն, հանգստանան։ Հավանական է թափառողջների հարցը, Եվ դեմոկրատությունը ոնց որ թե անում են բնությունը, էլի։ Ինչ խնդիր չկալի, մենակ այդ թափառողջները հերիք են մեզի, մեր երեխեքին, առավոտը տար դպրոց գնաբեր կամ մանկապարտեզ, չգիտենք, թող մի բան անեն, վախենում ենք։ Ասֆալտեր են, զերո շենքն են, բայց կեսը ասֆալտել են, կեսը թողել են, զիպիլի արկղները, մի հատ ընդ բերին, նորից դրին, նորից տարան, Շատը արկղների մար են բողոքում։ Կամուշ չկա, թող կամուշը ստեղծեն, որ կամուշ չկա, որ անցնեն։ Քույրիկս ստեղից պատկերացա չեմ կարող իջնեմ։ Շատ նորմալ կա։ Եմ գնում գալի ոտներ սելացամ, չեմ կարող ցածով եմ գալի քանդած։ Միած շենք որ գնաս, պետքա պտտվեն նոր գնա։ Ընտրական տրամադրությանը զուգահեռ չի նվազում վեհափառ Հայրապետի շուրջ խոսակցությունները։ Վերջին օրերին մամուլում տարածված լուրերը, թե վեհափառը պատրաստվում է հրաժարական տալ, իսկ Արշակ arczepiskopos Խաչատրյանին ուզում են կարգալույծ անել, իրականությանը չի համապատասխանում։ Մեզ հետ զրույցում տեղեկությունը հերքել է Մայրաթոռի տեղեկատվական համակարգի տնօրեն Տեր Եսայի Քահանա Աթենյանը, ընդգծելով, որ նման քննարկումները որևէ փաստական հիմք չունեն։ Նա նաև հայտնել է, որ վեհափառ Հայրապետը տարբեր առաջարկները հաշվի առնելով որոշել է ձևավորել հանձնախումբ, որը պետք է ուսումնասիրի Արշակ arczepiskoposին վերագրվող անպարկեշտ տեսանյութի պատմությունը և դրա շուրջ ներկայացնի իր եզրակացությունը։
Կոտայքի մարզի Աբովյան քաղաքում այսօր երիտասարդի են դանակահարել։ Ոստիկանության հասարակության հետ կապի և լրատվության վարչությունից մեծ հետզրույցում հայտնել են, որ դեպքը տեղի է ունեցել այսօր ժամը 17-ի սահմաններում։ Օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել է, որ կինոյի շենքի հատվածում դանակահարված քաղաքացի կա, որը արյունահոսում է։ Դեպքի վայրում աշխատում են իրավապահները։ Սոցիալական թեմաների մասին 2026 թվականի հունվարից Հայաստանը կանցնի առողջապահության համընդհանուր ապահովագրության համակարգի։ Թվերով ու խոստումներով ամեն ինչ թվում է հուսադրող, բայց որքան մոտենում է մեկնարկի օրը, այնքան շատ են հարցերը։ Պատրաստ է արդյոք համակարգը, պահպանվելու է սոցիալական արդարությունը և ինչ ազդեցություն կունենա նոր մոդելը քաղաքացիների ու մասնավոր ապահովագրական ընկերությունների վրա։ Սոցիալական արդարություն, թե նոր բեռ քաղաքացու համար։ Մանրամասները ռեպորտաժում։ 2026 թվականի հունվարից Հայաստանում կսկսվի առողջապահության համընդհանուր ապահովագրության ներդրումը 3 փուլով։ Քննարկումներն արդեն սկսվել են։ Առողջապահության ապահովագրություն ունենալը խոստումնալից է թվում, բայց բազմաթիվ հարցեր դեռ անպատասխան են։ Առաջին մտահոգությունը վճարվելիք գումարի արդարացված լինելն է։ 2026 թվականից համակարգին կմիանան 200,000 դրամից ավելի աշխատավարձ ստացող քաղաքացիները։ Փաթեթի արժեքը տարեկան 129,600 դրամ է։ Վճարումը լինելու է ամսական։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը վստահեցնում է, որ պետությունը մեղմելու է վճարման բեռը։ Զինապահ հիմնադրամին մեր կողմից ուղղվող միջոցները մինչև 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացողների համար կվերանայվի, կդառնա 1000 դրամ եւ դրանից արդեն մնացորդային գումարները մենք այդ խնայողությունները կարող ենք ուղղել առողջության ապահովագրության համար։ Այս փաթեթը վերաբերելու է 1,600,000 քաղաքացու, որոնք վերջին 183 օրերին ապրել են Հայաստանում, բայց պահպանված է արդյոք սոցիալական արդարության սկզբունքը։ Միջին եկամուտ ունեցող մարդկանց վրա է բեռը կենտրոնացած, ավելի բարձր եկամուտներ ունեցող շահառուների խումբը շատ ավելի թեթև հպանցիկ է այս խնդիրը զգալու ֆինանսական առումով։ Առողջապահության կազմակերպիչ Սամվել Սողոմոնյանը նշում է, ծրագիրը դեռևս ամբողջությամբ հստակեցված չէ, չկա փաստաթղթային ձևակերպում, իսկ գործնական մեխանիզմները մշուշոտ են։ Մինչ այս պահը ոչ ապահովագրության մասին օրենքը կա, այսինքն օրենսդրական հիմքը այդ համակարգի ներդրման գոյություն չունի։ Եվ չկա նաև հստակ փաթեթը ծառայությունների, թե քաղաքացին, որը ապահովագրական ծածկույթ է ունենալու, ինչ այնուամենայնիվ ինչ ծածկույթ է ունենալու արտահիվանդանոցային եւ հիվանդանոցային ծառայությունների մատուցման շրջանակներում։ Նրա խոսքով պարտադիր առողջական ապահովագրությունը զգալի տարբերություն չի ստեղծի պետպատվերի համակարգի հետ, հատկապես 65+ եւ մինչեւ 18 տարեկան խմբերի համար։ Մինչև 18 տարեկան երեխաները այսպես թե այնպես ամբողջությամբ բուժօգնություն ստանում են պետպատվերի շրջանակներում եւ այս առումով պարզապես պետպատվերի անունը փոխվել տրվել է ապահովագրություն։ Կրկնեմ, նորից ծավալները հայտնի չեն։ Իրավապաշտպան Ծաղիկ Վարդանյանը նշում է, ապահովագրական համակարգը տեսականորեն կարող է բարելավել ծառայությունների որակը, սակայն գործնականում առողջապահական համակարգը դեռ պատրաստ չէ։ Եթե պատրաստ լիներ, ասում է նա, կառավարությունը 143 միլիոն եվրո վարկ չէր վերցնի համակարգը կարգավորելու համար։ Առաջինը օրենսդրական դաշտը պետք է կարգավորել։ Մինչև չլինեն գրված փաստաթղթեր, մենք չենք կարող որևէ բան անել։ Մեկ այլ հարց է առաջանում, եթե քաղաքացին օգտվում է արդեն մասնավոր ապահովագրական ընկերություններից, ապա իր վրա ևս տարածվում է այս ծրագիրը։ Իրենք այսպես են ասում, որ դուք պարտադիր պետքա ունենան աշխատող քաղաքացիները, որոնք 200,000 եւ ավել են ստանում ապահովագրություն, պարտադիր, համապարփակ, պետական ապահովագրությունը, իսկ եթե իրենք ուզում են օգտվել այլ փաթեթներից, որոնք որ չի ծածկում այս պետական ապահովագրությունը, համապարփակ ապահովագրությունը, կարող են նաև կրկնակի ապահովագրվել մասնավոր ապահովագրական ընկերություններում։ Մասնագետները զգուշացնում են, եթե ծրագիրը ձախողվի, վնաս կկրի նաև մասնավոր ապահովագրական ոլորտը։ Եթե խնդիրներ առաջանան համակարգում, ապա դա բառի իմաստով կարող է բերել կոլապտորիկ վիճակ։ Արդյունքում մասնավոր ապահովագրական ընկերությունները կկարողանան ծառայություններ մատուցել միայն պետական հիմնական փաթեթից դուրս, սահմանափակելով իրենց օգտվողների շրջանակը։
Այսքանն էին այս ժամի գլխավոր լուրերը, շարունակեք հետևել մեզ Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում, TikTok-ում, YouTube-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abc.media.am։ Ես Սվետլանա Պետրոսյանն եմ, շնորհակալություն ուշադրության համար։ ABC լուրերի հաջորդ թողարկումը կարող եք դիտել վաղ առավոտյան ժամը 9-ին։ Մնացեք խաղաղությամբ, բարի գիշեր։